Աստված օրհնի բոլորիս, սիրելի Աստծո ժողովուրդ, Փառք Աստծուն այսօրվա իր կենդանի ներկայության համար էլ մի մտածեք, որ եթե միասին մեկտեղ ժողոված չենք, սենց հեռահար կապով ենք իրար հետ կապվում, մի մտածեք, որ հանկարծ Տերը մեր հետ չի կամ Տերը ուրիշ ձև է ներգործում։ Տիրոջ ներգործությունը նույնն է։ Ավելին պիտի Տերը ներգործի, որ այս օրերի համար կարիքը, որ պետք է իր ժողովրդին օրհնությունով տրվի։ Այսօրվա թեման, որ ես պիտի ձեզ հետ կիսվեմ, այսպես եմ վերնագրել մեծ դավաճանություն համբյուրելով։ Իհարկե, հենց դավաճանություն, համբյուրել բառերը մենք լսում ենք, մենք որ արդեն Սուրբ Գրքին ծանոթ ենք, տեղյակ ենք, ակամայից միանգամից մեր միտքը գնում է հաստատ Հուդայի վրա, չէ՞։ Մենք գիտենք, Հուդան Տիրոջ աշակերտներից մեկն էր, հատուկ ընտրված եւ հատուկ պարգևի տեր, առաքյալ, եւ մենք գիտենք, որ ինքը շատ բաներ տեսավ Տիրոջից մեծ հրաշքներ, զորություններ, նշաններ աստվածային, մեսիական, այսինքն իր մոտ ցենց ասած պահ կասկած չմնաց, կարելի ասել, որ գործ ունի մեսիայի հետ։ Եվ նաեւ անգամ ինքը պարգև ուներ առաքելական եւ Աստծո փառավոր գործերը, զորությունը, որ առաքելական պարգևով երևում է, հաստատ իր կյանքում էլ երևաց։ Բայց ինչ է Սուրբ Գիրքը ներկայացնում Հուդայի մասին, որ ինքը ագահ մարդ էր, փողասեր, մամոնայասեր, ասենց արծաթասեր, այսպես ասում են ժամանակվա բառով, եւ այդ ինչ կատարվեց, մենք գիտենք, մի դավաճանություն կատարվեց Հուդայի կողմից, հենց արծաթասիրության պատճառով։ Տեղյակ ենք, որ այդ ժամանակվա հենց հոգևոր իշխանությունը, հոգևոր ղեկավարները առիթ էին ման գալիս, որպեսզի ծածուկ Տիրոջը բռնեն եւ դատապարտեն մահվան, եւ չեն ուզում, որ դա աղմուկով լիներ, եւ չեն ուզում, որ դա, ասենք, ժողովրդի ներկայությամբ լիներ, այլ ծածկաբար, եւ գիտեք, Հուդան նրանց ներկայացավ եւ խոստացավ 30 արծաթի դիմաց Տիրոջը մատնել, այսինքն մատնությունը սա էր, դավաճանությունը սա էր, որ այն գաղտնիքը, որ կար, որ Տիրոջ Տերը հավաքվում էին Տերը իր աշակերտներով Գեթսեմանի պարտեզում, այդ տեղը նա հայտներ։ Եվ տեսնում ենք, որ հենց այդպես էլ կատարվեց, եւ մենք Ղուկաս ավետարան 22-րդ գլուխ 47-ից 48 խոսքերը կարդանք, որ հիշեցնում է այդ պահը, թե ինչպես դա եղավ, ասում է Տերը խոսում էր իր աշակերտների հետ եւ ասում է եւ նա տակավին խոսելիս ահա մի ամբոխ եւ Հուդա կոչվածը այն 12-ից մեկը գնում էր նրանց առաջին եւ մոտեցավ Հիսուսին, որ համբյուրե նրան։ Հիսուսն նրան ասաց. Հուդա, համբյուրելով ես մարդի որդին մատնում։ Եվ երբ որ նրա հետ լինողները տեսան, թե ինչ էր, նրան ասեցին եւ այլը։ Ուրեմն տեսանք, որ այո, նա եկավ, որպեսի նշան մութ էր բնականը, նշանը նրա սա էր, որ նրան ում որ կհամբյուրեմ, նա է Հիսուսը եւ նրան բռնեցեք։ Եվ այդպես նա մատնեց Տիրոջը, դավաճանություն կատարվեց, մատնություն, եւ Հուդան պատմության մեջ, ամբողջ մարդկության կարելի ասել պատմության մեջ հանդիսացավ դառավ դավաճանի, մատնիչի, ասենց ապերախտի, անշնորհակալ մեկի ասենց սիմվոլը, խորհրդանիշը։ Գիտեք, որտեղ որ հանկարծ այտենց մոտիկ հարազատ մեկը մեկին մատնում, ասում է հուդայություն արեց, հուդայա, մատնիչը։ Այսինքն մեկը, որ ապերախտ գտնվեց, այդքան բարիքների դիմաց այդպես վարվեց, անվանում են հուդա։ Այդ դավաճանությունը այդ տեսակ անվանվում է հուդայություն։ Եվ իրականության մեջ տեսնում ենք, որ կարելի ասել է դիպված է, այս պատմությունը, որ ներկայացված է, սա իրականություն է, բայց սա ինչ որտեղ նաև մարգարեական իր մեջ ասելիքներ ունի ապագայում դեպքերի հետ կապված, որ երկրի վրա պիտի կատարվեն։ Ես կուզեմ վերջի ժամանակների դեպքերին անդրադառնամ, որ ինչ ենք տեսնում։ Տեսնում ենք, որ այս ժամանակների մեջ էլ, այսինքն վերջի ժամանակների մեջ էլ լինելու են հուդաներ, լինելու են դավաճաններ, այսինքն հուդաներ այս առումով, նրանք Տիրոջ փառքն են տեսնելու,
անգամ նրանց միջոցով գուցե տիրոջ գործերը ժամանակին իրականացվելու, բայց գուցե նույն շարժառիթով, պատճառով, ես համար կկարդամ օրինակ, որ նրանք տիրոջ, ասենց ասած տիրոջը համբյուրելով մատնության, դավաճանության գործ կկատարեն։ Ուզում եմ ուղղակի փաղագծերը բացեմ, մի փոքր ավելի հասկանանք, որն է, ասենք, համբյուրը այդ մարդկանց, հոգևոր կոչված մարդկանց այս օրերի եւ որն է նրանց դավաճանությունը։ Իրականության մեջ Սուրբ Գիրքը ներկայացնում է, որ այո, դրանք այդ դավաճանությունը վերջի օրերի հետ կապված Տիրոջ եկեղեցու մեջ, որ կլինի Տիրոջ նկատմամբ, դա կկատարվի, ասենց ասեմ, Հուդայի նման առաջնորդների ձեռքով, առաջնորդ մարդկանց ձեռքով, երևելի, հայտնի մարդկանց ձեռքով։ Այդպես է ներնկարագրում օրինակի համար Դանիելի մարգարեությունը։ Երբ որ ներկայացնում է, թե ում ձեռքով կլինի դա, օրինակ ուզեմ կարդամ Դանիելի 11-րդ գլուխ 28-ից 32 խոսքերը, խոսում է այստեղ նեռի մասին, հակաքրիստոսի մասին, այդ չար թագավորի մասին, եւ ասում է, եւ նա երկիր պիտի դառնա մեծ թացվածքով, եւ նա սիրտը սուրբ ուխտի դեմ է լինելու, եւ պիտի գործե եւ ետ դառնա իր երկիրը։ Որոշված ժամանակին պիտի դառնա եւ գնա հարավի վրա, բայց առաջինի եւ վերջին նման չի լինի, որովհետեւ գիտացների նավերը նրա վրա պիտի գնա եւ նա պիտի թուլանա եւ նա ետ պիտի դառնա ու բարկանա սուրբ ուխտի դեմ եւ գործե եւ ետ պիտի դառնա եւ ուշ դարձնե սուրբ ուխտը ձգողների վրա եւ բազուկներ են վեր կենալու նրա կողմից եւ նրանք պիտի պղծեն սրբարան ամրոցը եւ հեռացնեն մշտնջենական զոհը եւ պիտի դնեն ավերածի պղծությունը եւ ուխտի դեմ ամբարիշտություն անողներին պիտի հրապուրեն շողոքորթությունով, բայց իրենց Աստծուն ճանաչող ժողովուրդը պիտի զորանա եւ գործե։ Նախ այստեղ տեսանք, որ ասենց ասած ինչ է կատարվելու այդ վերջի ժամանակներում Տիրոջ եկեղեցու մեջ, խոսում է, որ այդ համակարգի կողմից, Գազանի համակարգի, չար համակարգի կողմից, թագավորի կողմից գործ պիտի կատարվի։ Այս գործի հիման վրա շատերը պիտի ուխտազանց լինեն։ Եվ այս ուխտազանց լինողները փոքր մարդիկ չեն։ Սրանք պարզերում է, այնպիսի մարդիկ են, որոնք կարող են Գազանի համար, այդ, ասենց ասած, այդ չար ծրագրի ղեկավարի համար դառնան բազուկներ։ Նրանք կարող են մտնել եկեղեցի։ Նրանք կարող են եկեղեցու մեջ բաներ փոխել, այդ ուխտազանցները։ Սովորական ասենց ասած շարքային հավատացյալը չի կարող, ես ձեզ ասեմ, եթե եկեղեցու մեջ առաջնորդությունը Աստծուց է, նորմալ է եւ եկեղեցի առաջնորդները Տիրոջը իրոք պաշտող սիրող մարդիկ են, այդպիսիներին կնկատեն եւ դեմը կառնեն։ Բայց երբ որ հենց առաջնորդներն են դա անում, այսի է շատ դժվար սրանց դեմը կանգնելը։ Եվ սրանց անվանում է բազուկներ, որ պիտի բազուկ դառնան, ձեռքեր դառնան, այսինքն չար թագավորը իր ծրագիրը պիտի եկեղեցու մեջ իրականացնի սրանց ձեռքով, սրանց միջոցով։ Եվ սրանք նորից եմ ասում, սովորական հավատացյալներ չեն, այլ առաջնորդող մարդիկ են, որոնք ուխտազանց եղան եւ շողոքորթությունով գրված է այդպես, նրանց հրապուրեց չար թագավորը։ Շողոքորթությունով հրապուրեց, այսպես է։ Դու գիտեք, Հուդայի հրապուրանքն էլ ինչն էր, 30 արծաթներ, գումարներ, այսպես է։ Պետրոս Առաքյալը երկրորդ գլխում, որ կարդում ենք երկրորդ Պետրոս երկրորդ գլուխ 1-ից 3 խոսքերում, հենց խոսում է մարդկանց մասին, որոնք ասում է կորստական հերձվածողություններ կմտցնեն, ուրանալով այն Տիրոջը, որ իրենց գնեց եւ կորուստ կբերեն մարդկանց վրա։ Բայց ասում է ինչ, ոնց որ ասած շարժառիթներից մղված նրանք էդի նաեւ կանեն, այդ դավաճանությունը, որ իրանք կանեն, այսինքն Տիրոջ եկեղեցու մեջ կորստական հերձվածողություն կմտցնեն, կորուստ բերող հերձվածողություն։ Եվ այդ ով որ ընդունի դա, ասում է ուրանա Տիրոջը, Քրիստոսին իրանց Տիրոջը ուրացնել կտեն։ Ասում է իրենց մտքից, իրանց սրտի շահավաճառությունից հնարած խոսքերով դա կանեն։ Այսինքն սրանք իրականության մեջ շահավաճառության հետևից գնացող մարդիկ են։ Այստեղ որ ասում եք նրանց շողոքորթությունով իրան կհարի, այսինքն նրանց այդ չար բանը Գազանը ոնց որ ասած նրանց
բանկանիշ կշողոքորթի, կբարձրացնի, կգովի, կֆինանսավորի, կմեծարի, այտենց հիմնականում ավելին ասենց ասած պատիվ փառք եւ կարողություն կտա։ Եվ սրանք կդառնան գազանի համար բազուկներ, որոնց միջոցով եկեղեցի կմտնի եւ ինչ ասեց, որ ուշադրություն դարձրեցիք, ասեց սրանց աշխատանքով մշտնջենական զոհը պետք է վերցվի։ Այսինքն դավաճանություն մի հատ մեծ պետք է կատարվի, մեծ դավաճանություն պիտի արվի։ Պիտի Քրիստոսը, որ մշտնջենական զոհն է, պիտի վերցվի, կամ ուրիշ տեղ Պողոս առաքյալը Թեսաղոնիկեցիս թղթում ասում է խափանողը պիտի վերցնի։ Եվ դրա տեղը ինչ ա դրվում, պղծություն պիտի հաստատվի։ Այդ նույն տեղում, որտեղ որ արժան չէր, ինչպես Տերն է ասում, այն տեղում, որտեղ արժան չէր, որ տիրոջ թագավորություններ, տիրոջ տուններ, տիրոջ երկրպագության տեղներ, տիրոջ ժողովուրդն է տիրոջ թանկագին արինով գնված, բայց այդ տեղում այդպիսի բան է կատարվելու առաջնորդ մարդկանց ձեռքով։ Եվ ասում այդտեղ մշտնջենական զոհի փոխարեն ավիրող պղծություն պիտի դրվի։ Գիտեք, պղծություն կա, որ մարդուն, օրինակ, մեղքը պղծություն է ինք իրանով, որ պղծվում է մարդը այդ մեղքից, բայց կարող է Քրիստոսի արյունով ետ դառնալ ապաշխարությունով մաքրել, բայց այդտեղ ավիրող պղծություն, այսինքն գործեր, ընթացք, որը պիտի բերի նրան, որ մարդը այլևս հնարավորություն չունենա ներում ստանալ, աններելի նեղ եւ հավիտենական կորուստ։ Ահա սրանց ձեռքով այս դավաճանությունը պիտի լինի Տիրոջ տան մեջ։ Եվ ինչը, ասենք, սենց ասեմ, ինչու է նաև սա նման ինչ-որ տեղ, ոնց որ ինչպես ասեցի, Հուդայի համբյուրելով դավաճանությանը։ Այսինքն այդ համբյուրը օրինակի համար, երբ որ Հուդան համբյուրում էր, դա սովորական էս էր, չէ՞, այդ մարդկային հարաբերության մեջ սիրո նշան էր, մի հատ, որ իր վարդապետն է, իր տերն է եւ հանդիպելիս համբյուրում է, սիրում է իր վարդապետը, բայց ինքը հակառակ այդ համբյուրով դավաճանության նշան տվեց, որ Տիրոջը բռնեն, այսինքն համբյուրելով էր դավաճանում, Տերն էլ ասեց Հուդա, ինձ համբյուրելով ես մատնում։ Հիմա այսօրվա այտենց առաջնորդները ինչպես են համբյուրելով մատնում։ Մատնությունը հասկացանք, չարությունը, դավաճանությունը ինչ որտեղ հասկացանք, նրանք ինչ են անում, ինչ դավաճանություն են։ Համբյուրելը էս է ժողովուրդ ջան իրականության մեջ։ Անես չի որ այսօր օրինակ այդպիսի եկեղեցիների առաջնորդները իրանք ասում են մենք թողենք Հիսուսին, ել չպաշտենք Հիսուսին։ Վերջ, տես չեն ասում։ Իրանք համբյուրել են իրաց չարություն անում, այսինքն կքարոզեն, կխոսեն, փառք տանել, կերկրպագենեն, հավաքույթներ կանենք, ասեն մենք Տիրոջ ժողովուրդ ենք, կասենք մենք Տիրոջը սիրում ենք, կասենք մենք Տիրոջը հնազանդվում ենք, համբյուրելով, հասկանում եք։ Բայց իրանց աշխատանք իրականության մեջ ուխտազանցություն ու սենց իրանց Տիրոջը ուրանալ տալ է, այդպես է։ Այսօրվա համբյուրներից մեկը օրինակի համար այդ կարգի համբյուրներից մեկը ես ձեզ ասում, օրինակ օտար վարդապետություններ եկեղեցի մտցնելն է։ Տեսել ենք, հետաքրքիր է, հազարավոր մարդիկ նստած են, քարոզիչը քարոզում է, ուրիշ տեղից եկել է, այստեղ Հայաստանում քարոզում է օրինակի համար, եւ անպատվում է իր քարոզի մեջ Հիսուսին։ Հիսուսին ներկայացնում է մեկը, որ չկարողացավ որևէ մեկին իր երկրի վրա եղած ժամանակին փրկել, մեկին մեղքերի թողություն տալ, այսպես է ներկայացնում։ Հետո ասում է փառք Հիսուսին, մեր Տերն է Հիսուսը, ժողովուրդը համեն է բանանում, ասենց ասած ծափահարում, համեն է սա ծափահարում, ասում է հա փառք Հիսուսին, Հիսուսը մեր Տերն է։ Այսի համբյուրելով դավաճանություն անել չի, պատիվի փրտե տալով, բարձրացնելով հուդայնման պաչեցին էլի Հիսուսին։ Բայց անպատվեցին Հիսուսին, օտար վարդապետություն բերեցին, օտար իշխանություն հաստատեցին։ Հիշեք, Տիրոջ իշխանությունը սենց է, եթե ես ասում եմ Տիրոջ իշխանության տակ եմ, Հիսուսը իմ Տերն է, իմ վրա իշխում է, ղեկավար է, եւ ես պատիվ եմ տալիս որպես նրան Տեր։ Այսի նրա խոսքին հնազանդվելով է, որտեղ խոսքի նրա խոսքը կա, եթե ես այդ նրա խոսքին եմ հնազանդում, նրան եմ պատիվ տալում։ Եթե օտարի խոսք կա, օտար տեղից է վարդապետությունը, ես էլ Հիսուսին պատիվ չեմ տալում։ Բայց որտեղ Տիրոջ տան մեջ է, այն տան մեջ, որ Հիսուսինն է, Հիսուսը իր արյունով է գնել, ես ուրիշին եմ բերել մտցրել, ուրիշի խոսքն եմ բերել դրել, ես չասեմ, լավ, ով որ բերել է։
Եվ սրանով ուրիշ իշխանություն է փոխվում, այսինքն այդ դավաճանությունը դեռ շուտվանից սկսվել էր այն եկեղեցիներում, որտեղ որ օտար օտար վարդապետություն, օտար խոսք, ավետանից դուրս խոսք, ուրիշ ավետարան, ուրիշ հոգիա մտած, ուրիշ ավետարան խոսք է քարոզվել, ուրիշ կարգ ու կանոններ են դրել, որը Հիսուսից չի, այնտեղ դավաճանությունը սկսվել էր։ Շուտվանից սկսվել էր արդեն դավաճանության գործընթացը, եւ այդ դավաճանության գործընթացը աճում էր, եւ համբյուրելով էին դավաճանը, որովհետեւ օրեկան փառավորում էին միաժամանակ Հիսուսին։ Մեծարում էին Հիսուսին, հավաքույթ էին անում, Տիրոջ ժողովուրդը էին իրանց հռչակում։ Բայց դավաճանությունը հատկապես ղեկավարների կողմից սկսվել էր, այդտենց է։ Բայց սրա, ասենց ասեմ, գործնական պտուղը, արդյունքը, որ գնալով պիտի ինչին հասցնի, Սուրբ Գիրքը հստակ է ասում։ Սուրբ Գիրքը երկրորդ Թեսաղոնիկեցիս երկրորդ գլուխ 8-ից 11-րդ խոսքերում խոսում է այդ դավաճանության վախճանը ինչա լինելու, վերջը ինչի կհասնեն սրանք, սենց վարդապետություն փոխելով, Տիրոջ խոսքը փոխելով, օտարի ոտին տեղ տալով, այսպես ասեմ։ Թեսաղոնիկեցիս երկրորդ գլուխ 8-ից 11-ում ասում է, երբ որ խոսում է այդ հակաքրիստոսի նեռի գալուստի մասին եւ ասում է ինչը կարա արքիլի նրան եւ ով կընդունեն նրան, ընդունողների համար ասում է ովքեր կընդունեն։ Կարդամ, եւ այն ժամանակ կհայտնվի այն անօրենը, որին Տերը կսատակեցնե իր բերանի հոգով եւ կխափանե իր գալստյան հայտնությունով, որի գալը սատանայի ներգործությունից է ամեն զորությունով եւ սուտ նշաններով եւ հրաշներով եւ անիրավության ամեն խաբեություններով կորուսյալների մեջ, փոխանակ նրան, որ ճշմարտության սերը չընդունեցին, որ ապրեն, եւ նրա համար Աստված մոլորության ներգործություն կուղարկե նրանց, որ հավատան ստությանը, որ դատապարտվեն ամենը, որ չհավատացին ճշմարտությանը, բայց հավանեցին անօրենությանը։ Տեսեք, անօրենություն հավանողը, ստություն հանողը, ցանկացած սուտ վարդապետություն, սուտ կարգ ու կանոն, ցանկացած բան, որ Քրիստոսից չի, դա սուտ է։ Տիրոջ տան մեջ դրանք պետք է տեղ չունենան, Տիրոջ տան մեջ Տիրոջ թագավորությունն է, Տիրոջ խոսքով ամեն ինչ պիտի լինի։ Ցանկացած բան, որ դրանից շեղված է, պատճառը որտեղ ինչ է, որտեղ ոչ թե միամիտ են, որովհետև ոչ թե սխալվել են, եթե սխալված լինեն, հավատացեք, Աստված նրանց համար Քրիստոս գին է վճարել, նրանց կզգուշացներ ու զգուշացրել է, նրանց հետ կխոսար, նրանց սխալի մասին, որ ուղղվեն, բայց նրանք ժամանակի մեջ չեն ուղղվում, մնում են իրանց սխալի մեջ, շնորհակալ սրանք էսի արդեն ոչ թե միամտությունն է, էսի հավանությունն է ստությանը, էդի սիրել է ստությանը, ասում է, ովքեր սիրեցին, հավանեցին, փոխանակ ճշմարտությունը սիրեին, փոխվեին, չփոխվեցին, մնացին իրանց ստության մեջ, էդի կզորանա կբերի նրան, որ ների գալուստին նրանք կդիմավորեն եւ ներին կընդունեն, մոլորությանը կուլ կետան, ստությունը կընդունեն։ Հետաքրքիր է, Նեհեմիայի գրքի մեջ մի հատված կա, մի դեպք կա, դա 13-րդ գլխում է կարծեմ գրված, բայց ես չեմ կարդա, ձեզ համար կհիշեցնեմ, 13-ի 4-ից 10-ում։ Ինչ է այնտեղ նկարագրում։ Նկարագրվում է, որ Տիրոջ տան մեջ սենյակներից մեկը առանձնացրել, հատկացրել էին Տուբիային։ Տուբիան էլ, գիտեք ով էր, եթե ովքեր կարդացել են այդ գիրքը, Տիրոջ ժողովրդի թշնամին էր։ Ամեն ինչ անում էին, որ գերությունից վերադարձած Աստծո ժողովուրդը ամեն արգելք դնում է, որ հանկարծ Երուսաղեմի Պարիսպը բանը չկառուցեն։ Նեհեմիան էլ պայքարում էր դրա, համ խեղճերի, ասես կոպիտած, համ մի ձեռքում գործ բան զենքներ, որ դրանց հետ կռվեին, մի ձեռքում էլ գործիքներն էր, որ Պարիսպը կառուցեին։ Ու այդ թշնամուն, որ այդ հակառակություններ, թշնամություններ կոորդինացնում, գլխավորներից մեկն էր, բերել էին մի քահանա, քահանայինը գուցե լավ չի շեմ, բայց ամենատես քահանա այնտեղ իր բարեկամներ, այնտեղ տեղ էր տվել։ Դավաճանություն էր։ Բայց Նեհեմիան, որ առաջնորդ էր, կարողացավ դրա դեմը կանգնել, վռնդեց դրան։ Հիմա էսա, որ այո, Տիրոջ տան մեջ ինչ իրավունք ունի սատանայի, ասենց ասած, ծառա կամ սատանայի խոսք, կամ սատանայի, ասենց ասած, վարդապետություն, չարից։ Սա հենց համբիրով նորից ասած, սա դավաճանություն է, իշխանություն հանձնել է եւ իրանց պարը, երգը, փառաբանությունն էլ համբիրն է, որ իբր թե Տիրոջը փառաբանում են, մեծարում են, այսպես է։ Եվ
Հիշենք, երբ որ Տերը գնում էր խաչվելու, հետաքրքիր բան ասեց, որպեսզի աշխարհը, ամբողջ աշխարհը իմանա, որ ես սիրում եմ Հորը, հելեք գնանք եւ ասում ահա այս աշխարհի իշխանը գալիս է եւ ինձանում ոչինչ չունի։ Այսինքն, եթե Տերը պիտի հաղթեր, պիտի անցներ այդ ամեն ինչի միջով եւ հաղթություն հաստատեր, ապա այսպես պիտի այդ իրավիճակի մեջ մտներ։ Այս աշխարհի իշխանը նրանում ոչինչ պիտի չունենար։ Հիմա հարց եմ տալիս, շատ եկեղեցիներում տենում ես, այս աշխարհի իշխանը լիքը բաներ ա դրա այդ եկեղեցիներում։ Ունի, տեղա, ոտի տեղա առե։ Դավաճան առաջնորդները տեղ են տվել։ Միթե կարող են սրանք հաղթեն այս դժվար վիճակների մեջ։ Ու գիտեք ոնց է, այսօր սենց է, հիմա ասես ես խոսում եմ օրինակի համար, գուցե ոմանք ասում են, օրինակ մտածում են, դա խոսում է, էլի։ Բայց փաստ պտուղը ավելի ներևում է, լավ, եթե նախ խոսքը կա ավետարանի ամենամեծ խոսքը, որով կարաս քննես, նոր կարդացինք, ստություն սիրողները պետք է գնան այդ ստության ետևից։ Երկրորդը էսի, այսօր տարին տենում ես շատ եկեղեցիների հովիվներ Հայաստանում, Հայաստանից դուրս իրար հերթ չեն տալիս, սենց ասած, վազում են, գիտեք ինչի հետևից, դավաճանությունը, սենց ասած, վերջնական գագաթնակետի կարելի ասել հասցնելու հետևից։ Ինչ են անում իրար ժողովրդին, որ այսօր, որ ասենք Հայաստանում, սենց ասած, համատարած սկսել են չիպավորում, չենք կարող ասենք, ես չգիտեմ համենայն դեպս, որ այդպես զրույցներ կա, որ հնարավոր է ինչ-որ բաներ լինի, կա։ Ու արդեն այդ զրույցներից առաջնորդված, իրանք իրան ժողովրդին պատրաստում են կարելի ասել, ոչ թե Քրիստոսին հանձնելու, այլ պատրաստում են ներին հանձնելու։ Եվ տարբեր սուտ մեկնաբանություններով, Սուրբ Գրքի խոսքերը ծռելով եւ այլը, իրանց ժողովրդին համոզում են, որ արխային չիպավորվեք։ Այսինչ են ասում, գնացեք չիպավորվեք, ստե ոչ մի բան չկա։ Այսինքն ինչ են անում։ Շատություն դարձեք, մի լավ, նախ Սուրբ Գիրքը ասում է լավ էլ կա։ Հենց կա։ Բայց եթե սենց նայենք, էլի ասենք օրինակի համար, որ ասում են, դա էդի հետո պետք է լինի, էսի ուրիշ բան, բայց մենա սենց ասեմ, վերջապես քո այդ ժողովրդին դու տանում ես, գցում ես մի իշխանության տակ։ Եթե չիպ, հնես չի, որ այսօրվա սենց ասած այդ տեխնոլոգիաները զարգացել են նաշճան, որ դրանով մարդիկ են ղեկավարվում։ Մարդիկ մտնում են տասնյակների սպանում են, հետո ասում են մենք առաջնորդվեցինք օրինակի համար, դա պատահական չի։ Այսինքն դրանցով առաջնորդվում են, դրանցով ղեկավարում են, այդ որ դրվում է ոչ թե ուղղակի միայն հսկեն որտեղ գնացիր, ուր եղար, ինչ եղար, մենակ սրա համար չէ։ Ցանկացած բան քո կյանքի մեջ իրանց ուզած փոփոխությունը մտցնեն, իրանց ուզած հրամանը տան, իրանց ուզած գործողությունը անել տան, էսա դրա նպատակը։ Ու մարդը իր ժողովրդին ասում է, գնացեք չիպավորվեք։ Այդ ժողովրդի կյանքի տերը Քրիստոսն է։ Ով իրավունք ունի տենց իշխանություն ստանա այդ ժողովրդի վրա, ոչ մեկ, դուք ուր եք ուղարկում։ Բայց ամենայն դեպս նորից ասեմ, կա, այո, այդ վտանգ բանը, Սուրբ Գիրքը հստակ դրա մասին խոսել է Հայտնության 13-րդ գլխում եւ անգամ ասել է թե ասենք ոնց որ ասած դրա էվոլյուցիան, զարգացումը ինչպես է լինելու։ Մենք այսօր տեսնում եւ ասել է մարդու համար կլինի, համարակալում կլինի, մարդը կհամարակալվի, որի հետ կլինի նաեւ գազանի նշանը 666, հետո այդ ոնց որ ասած կնիկ ասեմ, ինչ ասեմ, դա պիտի նաեւ կրիչի տա, նայած թե ինչ կրիչի վրա դա կլինի։ Կրիչը կարա թուղթ լինի, ինչպես օրինակ քարտերը սոցիալական կամ գուցե ID քարտերը օրինակ։ Կրիչը կարող դառնա այդ համարի կրիչը կարող դառնա ինչը չիպը, որը հենց նրա նպատակը է, որպեսզի այո, մարդու վրա այն իշխանությունը ձեռք բերի, որ իր ուզածը անել տա։ Դա գազանի ստրկացնող համակարգն է։ Եվ այդ համակարգը ոչ թե գազանն է գալու կառույցի, լավ իմացեք, այտենց չի։ Գազանի ժամանակը գրված է մի ժամանակ, երկու ժամանակ ու կես ժամանակ։ Այսինքն մի տարի, երկու տարի ու կես տարի, 3.5 տարի է իր ժամանակը, որ լիարժեք ինքը իր ուզած իշխանությունով պիտի գործի։ Նրա համար մինչև այդ արդեն պիտի այդ համակարգը պատրաստվի, որ երբ որ ինքը գա արդեն հայտնվի, բացահայտ ներկայանա եւ գործի, այդ համակարգը արդեն ոնց որ ասած բանարած կլինի։
դրված կլինի եւ ինքը այդ համակարգով իր ուզածները կիրականացնի մարդկանց կյանքում, կխոնարեցնի իր առաջին, երկրպագել կտա եւ այլը։ Ոչ թե ոմանք ասում են, դե քանի որ գազանը չի երևում, այդ համուրմս այդ ճիպավորումն էլ տես չի, այն չի։ Ոչ, դե ամեն ինչը նախորոք պատրաստվելու է, ամեն ինչ պատրաստված է գազանը գալու նստի։ Եվ իշխի ղեկավարի եւ իր ուզածը անի այդքան տարի, ինչպես Սուրբ գրքում գրված է։ Թող Աստված օրհնի մեզ ժողովուրդ ջան, որ մենք իրոք նայենք, զգուշ լինենք, այս օրերի մեջ մանավանդ տեսնում ենք հենց այդպես քարոզներ, մարդիկ եկեղեցու առաջնորդներ են, իրենց գովում են, հովիվներ են, այսքան տարվա հովիվ ենք ու ժողովրդին մաղում են հենց այդպես քայլի։ Առանց խշմտանքի ազատ գնացեք արեք, էս է իրանց հորդորը, բայց էս ենք ասում, դրա համար ենք ասում ժողովուրդ ջան, որ այստեղ այնտեղ շատ մի մտեք։ Սրա նրա քարոզները մի լսեք։ Հնարավոր է, գիտեք ոնց է, այսօր բաներ կա, քայլեր կա, գուցե մարդը անի կարողանա հետ գա, այսինքն ապաշխարությունով այդ դժվարության մեջ ընկնելուց հետո դժվարությունից ազատվի, բայց հնարավոր է հենց այդպես ուխտազանցների ձեռքը ընկնի, քայլանի ու հել չկարողանա հետ գա։ Այդ իր համար ճակատագրական կյանքի հարց լուծվի։ Ինչ գործ ունեք, ձեր կյանքը վստահեք օտար մեկին, չիմացող մեկին, որ չեք ճանաչում, կամ հենց այդ խոսքերը արդեն երևում է ով են նրանք։ Նրանք նորից եմ ասում, Հյուդայի նման դավաճաններ են, որ համբյուրելով դավաճանում են, մի խաբվեք նրանց համբյուրներին, մի խաբվեք նրանց փառաբանության ու երկրպագությանը, իբր թե որ Քրիստոսին տալիս են։ Աստված մեզ օրհնի սրա մեջ, որ մենք իրոք իմաստուն գտնվենք, այս ժամանակները լուրջ ժամանակներ են եւ ամենակարևոր պահանջներից մեկը այսօր մարդուց սա է, որ ճանաչես Աստծո մարդկանց, Աստծուն սիրող առաջնորդներին եւ նրանց լսես, այլ ուրիշին չլսես։ Վայ նրան, որ հանկարծ ասես, դե խի մենակ մերոնք են օրինակ, ճիշտ սրանք էլ կարող գնաս փոսը, ու էլ չլնես այդ փոսից։ Ուզում որպեսզի աղոթ կանենք, նաեւ այս ասա որ քանի հնարավորություն կա, այո, այդ համակարգի հետ կապված ինչ կապ ունենք, մենք պետք է խզենք այդ համարակալումը մարդու համար եւ այլը, խզենք, որովհետեւ եկուց կարող է սկի չարցնեն էլ քեզ։ Ուզում ես, թե չես ուզում։ Համակարգի մեջ ես, հոժարվել ես, իրանք իրանց գործը կատարեն։ Ուզում որ աղոթ կանենք։